Մտածում եք, ինչպես անեք, որ ճիշտ լինի, ինչպես սնվեք։ Իհարկե, պետք է օգտագործել բնության տված յուրաքանչյուր նվեր։ Օրինակ, վարունգ։ Հաճախ վարուկը մաքրում ենք կեղևից նոր ուտում։ Սիրելիներս, վարունգի կեղևի մեջ ամենաշատն է վիտամինները կուկուրբացիտ, որը չափից ավելի առողջարար է ձեր օրգանիզմի վրա, կարգավորում է ձեր ամբողջ օրգան համակարգերի աշխատանքը և նաև թույլ չի տալի, որ խնդիրներ լինի։ Բացի դա, վարունգը պարունակում է իր մեջ շատ ջուր, 90%-ը գրեթե ջուր է։ Այդ ջրային մասսան ձեր օրգանիզմում չի թույլ տալիս, հագեցնելով ջրով, չի թույլ տալիս, որ տրոմբեր լինեն։ Իսկ գիտեք, տրոմբը ինչքան վտանգավոր է հենց ձեր համար։ Սիրելիներս, օգտագործեք վարունգ, այն էլ միայն կեղևով։ Վերցնում եք մատղաշ վարունգը, հենց այդպես հաճույքով պատկերացնում եք, թե ամենաընտիր, ամենահամեղ միրգն է, բայց ինքը բանջարեղեն է։ Ուտում եք և մտածում, ինչքան առողջացավ իմ օրգանիզմը։ Բա։